կարևորագույն պատմության անկրականային դրվագների վերլուծությունն է։ Պետություն եկեղեցի ազգ օրթոդոքսության առանցքի համատեքստում։ Գրքում մեկնեղված հեղինակի զրույցները և մտածողությունները փոխանցում են այն հիմնական գաղափարախոսական դրույթները, որոնք անհրաժեշտ են դիմակայելու Հայաստանի առջև ծանրացած գլխավոր մարտահրավերներին և ապա ձգտելու դեպի ավելի ամուր և հոգևոր Հայաստան։ Մենք սիրում ենք ասել, որ այս գիրքը նաև ուղեցույց է ոչ միայն գաղափարախոսական կամ գաղափարական հիմքի, այլ նաև հետագա քայլերի, որոնք պետք է իրականացվեն, որպեսզի հասնենք քիչ առաջացված նպատակներին։ Այս ուղեցույցում դուք գտնեք տարբեր հարցերի պատասխաններ, տարբեր ոլորտների վերաբերող և պետական կառավարման համակարգին և մեր մտածողության և պետական քայլերի մասին։ Վերջապես այս գիրքը, եթե հարց դիտեք, ինչ գլխավոր հարցի է պատասխանում այն, գիրքը պատասխանում է այն հարցին, թե ինչպես հաղթել ինքներս մեզ, որովհետև վերջը արտաքին մարտահրավերները հաղթահարելու առաջին քայլը դա հաղթելն է, և իսկապես հաղթելն է ինքներս մեզ։ Հիմա խնդրեմ բոլորիդ, որպես միասին դիտենք մեկի կողմից պատրաստված տեսահոլովակ գրքի մասին և ապա կանցնենք հարցերի։ Շնորհակալություն։ Պետությունն օգտագործի եկեղեցու ներուժն ու ինչ պետք է անի հայոց եկեղեցին պետական կառավարման համակարգի և ազգային ինստիտուտների բարելավման համար։ Ինչպես պետք է պետությունն օգտագործի եկեղեցու ներուժն ու հավատի ուժը։ Հայաստանի նորագույն պատմության անկյունաքարային դրվագների վերլուծությունը, ինչպես կառուցել պետություն եկեղեցի ազգ փոխգործակցությունը։ Ուղեցույց Հայաստանի շուրջ ծանրացած մարտահրավերներին դիմակայելու ավելի ամուր և հոգևոր արժեհամակարգով Հայաստան կառուցելու մասին, գիրք պատգամ Հայաստանի մարտահրավերները հաղթահարելու քայլերի ու հաղթելու մասին։ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյան, ինքներս մեզ հաղթելով։ Շնորհակալ եմ։ Աստված օգնական սրբազանարել մեկ անգամ ևս։ Սկսենք առաջին հարցից, առաջին քննարկման թեմայից։ Գիրքը նվիրված է այն գաղափարին, որ եկեղեցի իշխանությունները ժողովուրդ համագործակցային առանցքը, ինչպես ասվեց, կարող է և պետք է դառնալ շարժիչ ուժ պետական խնդիրների լուծման և առաջնահերթությունների վերացման համար։ Այնուամենայնիվ ներկայային համարայնպես եկեղեցի և պետություն, իշխանությունների եկեղեցի, պետություն առանցքից բացին է պետություն ժողովուրդ, իշխանությունների ժողովուրդ առանցքը աղճատված է և այս հարաբերությունների լարվածության և վստահության սննդածնանկման համատեքստում ինչպես կնկարեք եկեղեցու և ներկայիս իշխանությունների միջև վստահության աղճատումը, ինչպես ասեցինք, և ինչ քայլեր անհրաժեշտ է վստահությունը վերականգնելու համար։ Շատ մի անգամից սկսեցի ամեն ինչ լիքը։ Նախ շնորհակալություն ես վերջում կասեմ, ձեր հարցին անդրադառնալով ուղղակի, նախ եկեղեցի պետության մասին չի խոսքը, որովհետև եկեղեցին հենց ինքնին իր հոգևոր առաքելությունից զատ և դժբախտաբար շատ հաճախ նաև վեր զբաղվել է և կա որպես պետականաստեղծ հաստատություն և զբաղվել է այդ առաքելությամբ միայն։ Եվ հետևաբար երբեք չի կարող եկեղեցու և պետության միջև որևէ առաջարկություն աղճատման իմաստով, և մենք շատ հաճախ նմանացել դա մարմին և ոգի ունենալու։ Մարմինը պետությունն է, եկեղեցին է ոգի։ Խնդիրը ժամանակ ծակով այս կամ այն կառավարություններն են, որոնց քինքին հաճելի չի լինում շատ հաճախ այն խոսքը, որ եկեղեցին որպես իր հիմնական գործիքը միջոց ունի
կիրառելով տվյալ ժամանակներում, տվյալ ժամանակի կապված հատկապես խնդիրների բարակը։ Եվ հենց եկեղեցու առաքելության կարևորագույն հատկանիշներից մեկը հենց խնդիրներին անդրադառնալն է։ Մենք այսօր ոչ թե խնդիրներ ենք, այլ մենք ամբողջական աղետի չենք։ Եվ դա անընդհատ փորձում են դիտարկել քաղաքականության մեջ գտնվելու ծիլից ներս, դա ուղղակի բոլորություն է խաբերություն։ Եկեղեցին այսօր կոնկրետ խոսում է գոյաբանական վտանգի մասին, որ մենք որպես ազգ պետություն ուղղակիորեն հայտնվել ենք այո ժամանակ եւ այո այդ ժամանակ այն գործած սխալները եւ նաեւ ինչու՞ չէ մեր աչքի առջեւ են պատասխանում այն ուրացումը որ ուղղակիորեն տեղի է հետեւաբար այդ կառավարությունը փոխարեն օգտվելու է դիտանկյունից կամ ցուցումներից կամ ուղղությունից, որը անաչառ ուղղություն, որը քաղաքական որևէ շահ, նպատակ, ձգտում, ինչ ասեմ, օրակարգ չունի եւ օգտակար եւ առողջարարը օգտվելը ոչ թե հակամարտել։ Հիմա այսօր մենք գտնվում ենք հենց այդպիսի իրավիճակում, երբ ուղղակի հակամարտության են տանում բոլոր առողջները, բոլոր շերտերը, նույնիսկ անընդունելության աստիճանը, բարոյական որևէ գիծ, սահման, չափ, որևէ բան գոյություն չունի այսօր։ Եվ դա այս մարդկանց վարքագիծն է պարզապես։ Հիմա ես չեմ ուզում այդ թեմայի մեջ մտնել այսպես կոչված քաղաքական երանգ տալու, բայց պատկերը շատ պարզ է։ Ինչպես սկզբից ասացի, եկեղեցի եւ պետություն հարաբերությունների առճակատում գոյություն չունի, որովհետեւ եկեղեցին հենց այդ պետության եւ պետականության համար պայքարած բացարձակ հազարավոր տարիների ինստիտուտն է, համակարգն է։ Եթե մի բան չանդրադառնանք հոգեոր առաքելության։ Երկրորդը այդ առճակատումը տեղի ունենում այն պատճառով, որ ժամանակի կառավարիչները հավանաբար եւ այս հիմա ներկայիս ցանկանում են ենթարկեցնել իրենց բոլոր ծրագրերը իրականացնելու համար, որը վայրկյորեն անկարելի է բանալու։ Շատ շնորհակալ եմ պատասխանի համար եւ իրոք եկեղեցին այդ համակարգները, որը միշտ աղոթներում է եղել պետական դաշնության եւ պետության հարաբերության, գրքում մասնավորապես խոսվում է ազգային մտքի վրա հիմնված արդյունավետ կառավարող վերնախավի անհրաժեշտության մասին։ Գործնականում ինչպես եք պատկերացնում նման նոր առաջնորդական դասի ձևավորումը Հայաստանում։ Ինքնին շատ բարդ հարց է եւ չես էլ կարող ասել, որ մաթեմատիկական ճշգրտությամբ ինչպես է, բայց հիմնական շեշտը բնականաբար կրթությունն է, հիմքային հիմնավոր իմաստով։ Երկրորդը քարոզչությունն է, դաշտում քարոզչություն, երրորդը հեղինակություններն են, այսինքն եթե նույնիսկ այդ հեղինակությունները չկան ունեն մի բան, պետք է ստեղծել է որովհետև հասարակությունը ի վերջո բացի օրինական, օրենսդրական, կառավարչական եւ այլն այս կառուցվածքային մասից նաեւ բարոյական որոշակի իմաստով տիրույթում պետք է, որոշակի իմաստով չէ, ամբողջական իմաստով այդ տիրույթում պետք է ապրի։ Ես դրա համար եմ ժամանակում միշտ ասել եմ, որ մենք քաղաքացիական հասարակությունից ավելի բարոյական հասարակություն կարող ենք։ Հիմա ինչպես ստեղծել առաջնորդություն։ Նախ առաջնորդություն իմ կարծիքով չեն ստեղծել, որքան եք տեսեք տասնյակ տարիներում դպրոցներ են ունեցել։ Ամեն մեկի տեղից առաջնորդության դպրոցի, այսպես ասած, մոդելը ձևակերպել են մատուցել, բայց չի ստացվում։ Եկեղեցին ինքը ինքնին արդեն իր թե շարունակականության, թե հիշողության, թե գործադրման, թե նաև աստիճանական աճով, այդ առաջնորդության հետաքրքիր մոդելի, այսպես ասած, ներկայացող է կարող, որից դարձյալ կարող ձեր առաջնորդին, կարող են լիուրի օգտվել, թե ինչպես է դա տեղի ունենում։ Իսկ հիմնական իմաստով ինչպես ասացի, առաջնորդությունը ուրեմն կապված է կրթության հետ, ոչ թե կրթվելու հետ միայն, դաստիարակության, լայն իմաստով պետական բոլոր հնարավոր տարբերակների ներգրավվածության, քարոզչության եւ երրորդ հանգամանքը, որ
մեզ համար չափազանց կարևոր է հեղինակություններ ստեղծելը։ Մենք այսօր հեղինակությունների դեֆիցիտի մեջ ենք ապրում։ Ոչ թե որ չկան խորհրդային դեպքեր, այլ որ բոլոր առումներով փորձում է հեղինակության պատկերը ջնջել մեր իրականություն։ Չլինի որևէ մեկը, որ կարողանա երկու խոսք ասելով առաջնորդել հանկարծ է ժողովուրդը։ Առաջին հերթին կառավարությունները պետք է մտահոգ լինեն կամ ձգտեն առաջնորդություն ստեղծելու երկրում, առաջնորդության մոդելը ստեղծելու երկրում, առաջնորդներ ծնելու երկրում եւ ամեն ջանք դնել, որտեղ դա առողջություն է, ուղղակի առողջություն։ Ես օրինակը տվել եմ Աստվածաշնչից անապատից անցնող ժողովրդի, որը ընդհանրապես կարծում եմ, որ մեր կյանքի արտացոլանքն է, ինչքան էլ ժամանակներն անցնեն, այդուհանդերձ այդ պատկերը շատ առարկայական է։ Անապատով անցնում է ժողովուրդ, որը ուղղակիորեն գտնվում էր ազատության ճանապարհին եւ ուներ առաջնորդություն, ուներ կառավարչական առաջնորդություն, ուներ ուղղակի գաղափարական առաջնորդություն։ Գաղափարական առաջնորդը Մովսեսն էր, Մարգարեն կառավարչական առաջնորդությունը Ահարոնն էր։ Երկուսն էլ Աստծուց եկած էին։ Երկուսն էլ առաջնորդվում էին բարձրագույն արժեքներով, իրենց համար ծայրագույն, բարձրագույն նշանակությունն է, թե աստվածային կամքի ճանապարհը ինչպես է։ Մերժելով, փնթփնտալով, չուզելով, հասկանալով ծանոթություն, բայց գնում էին դրանից, որովհետև առաջնորդությունը շատ կարևոր անորոշ ժամանակներում եւ շատ կարևոր է պատասխանատվության զգացումը, պատասխանատվությունը։ Ես չեմ կարող միայն խոսել, անցել անգամ աղմուկ ստեղծել, բայց պատասխանատվություն չկրել, գործնական իմաստով չկրել։ Հիմա սուրբգրային պատկերի մեջ այդ մարդիկ պատասխանատվություն էին կրում, առաջնորդում էին, անապատից դուրս էին բերում ժողովուրդը, տանում էին դեպի ավետյաց երկիր եւ ճանապարհին էլ ստեղծում էին բոլոր կառույցները, այսինքն ժողովրդից վերածում էին պետության, ժողովրդից վերածում էին ազգին։ Գալու ամփոփելով չէր կարելի ձեր հարցին ուղղակի ասել։ Նախ դարձյալ կրթություն, քարոզչություն եւ հեղինակությունների ստեղծում, երկրորդ քաղաքացիական հասարակություն, ծավալի բարոյական հասարակություն եւ նաեւ մյուսը, որ առաջնորդությունը պետք է առաջնորդությունը այն է, որ որոշումը կամ վճիռները կամ կայացվում են անորոշության ժամանակներում եւ պատասխանատվություն։ Ինչ պետք է անել, նախ պետք է չառաջնորդներին փոխել, որպես կարողանաս առաջնորդություն։ Շատ լավ, շնորհակալ եմ պատասխանի համար։ Խոսեցինք մի շարք թեմաներից, ընդ որում հեղինակությունների, ծրագրման կարևորությունից, կրթությունից եւ այլն։ Կցանկանայի առանձնահատուկ շեշտադրում ունել պետական կառավարման համակարգի վերաբերող թեմային, որովհետև ներկայացել մասնավորապես խոսվում է գրքում։ Դուք օրինակներ եք բերում, թե ինչպես է եկեղեցին աջակցել հասարակության մի շարք ոլորտներում, ժամանակ առ ժամանակ ստանձնելով պետական կառավարման համակարգի օղակների դերը, այդ իմաստով նաև դերախաղացել առողջապահությունը։ Մասնավորապես կա օրինակ ինչպես է եկեղեցին, քանի օրինակ ինչպես է եկեղեցին աջակցել զինվորներին եւ նրանց ընտանիքներին պատերազմից հետո, հատկապես պատերազմից հետո եւ Արցախի հայրենիքից հետո վերականգնման գործառույթը թե ֆիզիկական, թե մոտավոր եւ թե հոգեվոր տեսանկյուններից դրամական դաշտում չի ունեցել բավականաչափ լուսաբանում։ Ըստ այդմ հարցը այսպիսին է. ինչ հետագա դեր պետք է ունենա ապագա կառավարությունները, ինչ պետք է դեր ունենա ապագա կառավարությունները եւ եկեղեցին ազգային տրավմաների բուժման եւ դիմադրողականության կառուցվածքով։ Ուրեմն նախ կամ ձեր խոսքին փոքրիկ ճշգրտում անեմ, եկեղեցին ոչ թե աջակցել է, այլ համակարգստեղծ է։ Կրթության այնպիսի որակ եւ համակարգը օրինակ ստեղծել, որ 5-րդ դարից մինչև այսօր իր ամբողջ կարմիր գծով ձգվում է, որը մտածողության վրա է ազդել,
մտածողությունը ձևավորել, միջավայրը ստեղծել, դաստիարակության հնարավորություններն ընձեռել։ Վերցրեք առողջապահությունը, այսօր գլուխ են գովում, առողջապահության մոդելը 4-րդ դարում ներդրված, մինչև այսօր 21-րդ դարում Հայաստանի Հանրապետություն կամ աշխարհի որևէ այլ խնդիրներ ունեցողը մինչդեռ 4-րդ դարում են լուծել մարդիկ առողջապահական խնդիրները, ֆինանսների առողջապահում եւ մնացած բոլոր հարցերը։ Որ մենք ուզում ենք գիտություն, եթե հենց հիմա Շիրակում ենք գտնվում, չէ՞։ Գիտությունը վերցրեք, 6-րդ, 7-րդ դարում մենք տիեզերքի մասին ենք խոսում, աշխարհագրության մասին ենք խոսում, անհնաշիրակացու իմաստով եմ ասում, օրինակ։ Եվ դեռ, ինչ ասեմ, այն ժամանակ մարդիկ մտածում են, դեռ քննարկում էին, չէին քննարկում, տափակ երկրի մասին էին մտածում օրինակ։ Եվ այսպես որ մեկնեք, մշակույթը վերցրեք, ռազմարվեստը վերցրեք, ռազմարվեստի մեջ այնպիսի կերպարներ կան, որոնք հենց եկեղեցու ծոցից են, համակարգից ծնված մարդիկ են։ Այսօրվա չսիրած Վարդան Մամիկոնյանը ասում Վարդան օրինակ, Լևոն II թագավոր ո՞ր մեկին ասում, Գրիգոր Պահլավնին, սրանք կանոններ են, որոնք մեր կյանքը ստեղծել են, հենց այդ հեղինակություններն ու առաջնորդությունը, որոնց մասին խոսում են։ Հետևաբար եկեղեցին ոչ թե աջակցել, այլ համակարգաստեղծ է, չունենալով պետականություն, պետական որևէ աջակցություն, ես սրա մասին բազմաթիվ անգամներ եմ ասել։ Ինձ ոչ ոք չի կարող պատասխանել այն հարցադրումով, որ ինչպես է պատահել, որ ասենք Գոշավանքը, Գոշի դպրոցը, Մխիթար Գոշի դպրոցը ստեղծվել ամենադժնդակ պայմաններում եւ շուրջ 250 տարի, 300 տարի տևապես շարունակվել է առանց ունենալու կրթական համակարգեր, այսօրվա իմաստով, ազգային ինստիտուտ, նախարարություն եւ այլն հսկայական փողեր, Բոլոնյան ու չգիտեմ ինչական համակարգեր, առանց ունենալու մի վարդապետ, մի դպրոց։ Դարձել է 300 տարի շարունակ հայ ժողովրդի մատակարարող։ Այդտեղից միայն անուններն ասեք, թե ովքեր են ծնվել, բավարար է։ Այսինքն շարունակաբար եւ ամբողջ Հայաստանի տարածքում տարածված։ Եվ այդ հարցը տվել են։ Ինչպես է պատահում, որ 30 տարվա կամ մեր վերանկախացությունից հետո Հայաստանի Հանրապետությունը կրթական համակարգը անընդհատ փոխել եւ դեռ բարեփոխում են։ Եւ դեռ հիմա էլ բարեփոխվածից են դժգոհ։ Բայց մի մարդ, մի դպրոց 300 տարի շարունակաբար կրթելով ու մարդիկ աճեցնելով դպրոցներ առանց պետականության տաման, դա ինչպես է պատահում։ Նույն մարդիկ չեն, նույն միսոարինը չեն, նույն ոսկորից քաշվիչ չեն նույնը, մեզանից ինչով են ավելի կամ պակաս այդ մարդիկ եղել։ Ոչ մի բանով բացարձակ, մեկ բան են ունեցել են հոգևոր հիմնադրություն, հաստատունություն, աստվածային հավատ եւ ունեցել են պետության տեսիլ։ Եվ այդ ճանապարհով են առաջ։ Հիմա գալով ձեր հարցին, մի քիչ երկար է նախաբանես, որովհետև ուզում եմ, որ այդ բաժինը շատ շեշտվի։ Մեզ եկեղեցին դրել են աջակցողի տեղ, ասեմ, կողքից ինչ-որ մի բան ոչ, այս երկրում ինչքան համակարգ գոյություն ունի, եկեղեցին է ստեղծել։ Չկա ուրիշ բան, համակարգաստեղծ է։ Եվ դարձյալ պիտի ստեղծի, խոսենք դրա մասին հավանաբար, թե ինչ համակարգը մեզ անհրաժեշտ է։ Գալով ինչ պիտի արվի, այո, մանկունում եւ այլն քիչ է գրվել, հասկանալի պայմաններով, որովհետեւ մեր երկիրը գտնում է այնպիսի ցնցումների մեջ ամենօրյա, որ նույնիսկ մարդու ուղեղը չի հասցնում կես օրը կամ մի օրը ամբողջացնել այդ ամբողջ լրատվությունը, որ կարողանա հաջորդ քայլն անցնել։ Ամեն օրը մանկահրավեր է ուղղակի, ամեն օր։ Եվ դրա ծնողը ուրիշ մարդիկ չեն էլ կարող լինել, դրա ծնողը այսօր կառավարիչներն են եւ կառավարիչի գլխավորությամբ։ Հետևաբար, ինչ պետք է արվի, շատ բարձր է։ Ես կարծում եմ, որ այստեղ եկեղեցին մեծ դերակատարություն է։ Առաջին հերթին քարոզչական գործիքներով, խոսքի միջոցով, մարդկանց հույսի զգացումը փոխանցելու, անդադար հույսի մասին խոսելու, անդադար հավատքի մասին խոսելու, անդադար խոսելու հաշտության մասին, անդադար խոսելու ապաշխարության մասին, մինչև չլինի ապաշխարություն ու հաշտություն, մեր վերքերը ներքին են, արտաքին չեն միայն,
արտաքին վերքերը մեր ներքինի արտահայտությունն մինչև չլինի ապաշխարության և հաշտության ուղղակիորեն քարոզություն, կոնցեպտ, հայեցակարգ, առաջնորդություն, ապակինում տեղի չունենա, կլինեն պարզապես ժամանակ առ ժամանակ ինչ-որ այսպես սոսափյուններ կամ ինչ-որ իմաստով մխիթարություններ, բայց ոչ ամբողջական ներքին ապակինում։ Այո, մենք շատ վտանգավոր իրավիճակում ենք գտնվում այդ իմաստով։ Պառակտված հասարակություն, քայքայված հասարակություն մեծ իմաստով և անընդհատ խրախուսվող, որ այդ քայքայումը բաժանում պառակտումը տեղի ունենա, վկան վերջին իրադարձությունից 7-8 օրվա մեջ տեղի ունեցող և ունենք ատելությամբ շնչող, չեմ ասի հասարակություն, բայց միջավայր, ունենք թշնամության գերդոզավորված աստիճան, որտեղ ոչ հեղինակություններ կան, ոչ ինստիտուտներ կան, ոչ մի բան աշվարարումար չեն, մեծ մասամբ կեղծ արտահայտության ու պրոֆիլներով, բայց միևնույն ժամանակ համատել են մեր ընտանիքներ և մեր տունը։ Եվ ես կարծում եմ, որ ինչպես ասացին, մեր անունիկը հիմնական իմաստով մեկը այո, մեր ժողովրդին մղել իրական զղջումի և ապաշխարության և հաշտության։ Այդ մեծ ճանապարհից ունենք փոքր խոչընդոտ, փոքր բաղադրիչ խոչընդոտ, դա այսօրվա իշխանություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Խոսք գնաց համակարգերից և իսկապես եկեղեցին մեծ դեր է ունեցել համակարգեր ստեղծելու գործում, ինչպես տեսել ենք բազմիցս պատմության տարբեր շրջաններում դրվագներում։ Խոսենք մի քիչ հենց համակարգերից։ Այ դուք խոսում եք այլևս երբեք համակարգային սկզբունքը ինստիտուցիոնալ գործելագործ դարձնելու կարևորության մասին, դա կարևոր մաս է կազմում գրքում նույնպես։ Հարցս հետևյալն է, թե ինչ ինստիտուցիոնալ բարեփոխումներ են անհրաժեշտ այլևս երբեք սկզբունքը կառավարման և ինչ-որ կարևոր է հասարակական ապրելակերպի գործելագործ դարձնելու համար։ Ինստիտուցիոնալ բարեփոխումները որպես արդյունք պիտի լինեն, ոչ թե որ բարեփոխվեն, որպեսզի կարողանան համակարգ ներդնել կամ հայեցակարգ ներդնել։ Առաջինը ինձ այդ հայեցակարգի պատկերացումը ինչու։ Ես գյուտ չեմ արել, այլևս երբեք մեր ասելիքը չի եղել, այլևս երբեք Իսրայելի պետության կարելի ասել մեծ հայեցակարգն է, որը ամենամեծ անվտանգային համակարգն է, այսպես ասած։ Ինչու, միշտ նայել եմ ասում, երբ մեր քաղաքական գործիչներ, հասարակական և այլն մանավանդ դրսում, Սփյուռքում, երբ որ խոսել են, խոսքի ավարտին ասում են այլևս երբեք գնացել, բայց պարզվում է, որ այլևս երբեք, ինչքան ասել ենք, այլևս երբեք այնքան շատացել են մեր աղետները։ Հետևաբար դա նշանակում է խոսքի և զգացմունքի մակարդակից կամ ցանկությունների մակարդակից այն կողմ չի գնացել։ Պատկերացումը երևի չենք ունեցել։ Տեսեք, never again այլևս երբեկը ծնվել է հոլոկոստից, այսպես ասած։ Մեզ համար մեր ցեղասպանության ոչինգն է, որ գործվել է մեր համար։ Հիմա երբ ստեղծվում է դա նշանակում է, որ երկրորդ անգամ այլևս երբեք ցեղասպանություն տեղի չունենա կամ հոլոկոստ տեղի չունենա։ Ուրեմն ինչը պետք է անել, որպեսզի դա տեղի չունենա, պահանջը սա է։ Մեզ համար ցեղասպանությունը ես չեմ դադարել փոխել, մնացել է զգացական աստիճանի վրա։ Դրա համար մարդիկ ասում են, գրքերը մեզ ցույց մի տվեք։ Այդ նկարներով մեր երեխեքը չգիտեմ ինչ են դիտում։ Այդ ֆիլմերը, այո, մեր բոլոր ստեղծած ֆիլմերը զգացական մակարդակի վրա են, բոլոր։ Ինչ ֆիլմ ուզում է համաշխարհային մակարդակի բարձր աստիճան վերցրեք նայեք, զգայական աստիճանից տիրույթից դուրս չի գալիս։ Ոչ մի բան չկա մեջ, շատ ամենավերջում ինչ որ հույսի արկայծման պատկերն է։ Բայց գաղափարական ոչ մի բան չունեն, ոչ մի բան։ Ես ամբողջ պատասխանատվություն եմ ասում սա։ Բոլոր ռեժիսորներին էլ ասում եմ, չկա գաղափարական ոչ մի բան, որոնք առաջնում ցեղասպանության։ Մեր գրքերի մեջ, մեր պատմությունների մեջ չկա։
Տեսեք, մի գաղափարական այսպես ներշնչող պատմություն կա, այն էլ հայ չի գրողը, Ֆրանց Վերֆերն է եղել, որ օրինակը ծառայեցնել տվել ամբողջ դիմադրողականությամբ։ Ուրեմն, ինչի մասն է ասում, երբ մենք խոսում ենք ցեղասպանության մասին, մենք սկսում ենք զգացական վիճակի մեջ հայտնվել։ Սկսում ենք զգայությունների, զգայական, բան եւ այլն։ Ոչ, դա պետք է մեզ համար զենք դառնա։ Մի արտովել եմ ասել, այսօրվա աշխարհում դա ատոմային զենքին հավասար ուժ ունի։ Դրա համար հիմա փորձում ենք ուրացնել տալ մեր սեփական ձեռքերով։ Ինչ է նշանակում այդ համակարգը։ Նշանակում է, որ դու պիտի լինես լավագույնը ամեն ինչի մեջ։ Պետությունը պիտի ներդրում կատարի ամեն իմաստով լավագույնը դառնալու ամեն ինչի մեջ։ Կրթության մեջ, գիտության մեջ, մշակույթի մեջ, տնտեսության մեջ, առողջապահության մեջ, ընտանիքի կյանքում, անհատիկ կյանքում, ամենակարևորը անվտանգային բոլոր սեգմենտներով, իր բոլոր աստիճաններով, անվտանգային համակարգում, երբեք կան չառնելու որևէ հարցի դիմաց, որ կարող է սպառնալիք դառնալ քո պետությանը։ Դա կլինի երկրի ներսում, կլինի երկրի դուրս, խնդիրներ լուծող պիտի դառնա պետությունը, ոչ թե խնդիրներ հարուցող։ Դա շատ կարևոր է, այլևս երբեք է դրան մասին է, որ քո ուսանողը պետք է լինի լավագույնը, ոչ միայն քո ներքին շրջապատում, այլ աշխարհում։ Քո բժիշկը պետք է լինի բարձրագույնը, քո գյուղատնտեսությունը պետք է մրցակցություն չունենա։ Բոլոր առումներով այսպես ամբողջական համակարգ դարձած։ Ոչ թե պարզապես գրքի մեջ ցեղասպանություն մասին նկար տեսնելով կամ թանգարան փոխելով։ Դա իրականությունն է, դա իրադարձությունն է, բայց նրանց բխած գործողությունները այո համակարգի տարիքն են, ոչ թե զգացմունքի միայն, այլ նաև բանականության և գործողությունները։ Շատ լավ, այդ տեսեք խոսքը գնում է բանականության, մտածողության և ինչ ոչ ինքնագիտակցության մասին, ազգային և անձնական։ Ես այստեղ ուզում եմ այսպիսի մի հարց տալ, դուք նշում եք գրքում, որ քրիստոնեությունը ուժեղ մարդու կրոն է։ Եվ սա վերաբերում է մեր մտածողությանը, հայ ազգային մտածողությանը, ինչ ոչ, հարցս այսպիսին է։ Ինչպես կարելի է այս տեսակետը տարածել այսօրվա հայ մարդու և մասնավորապես հայ երիտասարդության շրջանում, հատկապես հաշվի առնելով աշխարհիկացման դիտումները։ Այն, որովհետև ես մտածում եմ, որ ինձ նման և այլ բազում երիտասարդներ նրանք հետաքրքրված են, թե ինչպես իրանք կարող են որդեգել կամ ինչպես է փոխանցվում գործնականում քրիստոնեությունը ուժեղ մարդու կրոն է արտահայտությունը։ Այս ինչպես հարցերը շատ դժվար հարցեր են, բայց այդուհանդերձ իրենք պատասխաններ են պահանջում։ Նախ իրավիճակ կարծում են, գնահատական ոչ միայն Հայաստանի աստիճանում, այլ նաև աշխարհի մակարդակում։ Մենք հիմա հոգևոր իմաստով, թեպետ նշույլները կան այսօր աշխարհում, առկայությունները կան, եթե չասեմ միտումներ կան հոսանքի վերածել, տարիներ առաջ էր սրա մասին խոսում էինք, որ աշխարհը շատ տարիներ, 10 տարի առաջ էր, որ աշխարհը իր աշխարհիկացման զուգահեռ նաև որոշակի իմաստով պահանջն է զգում հոգևոր կյանքի, ուղղակի պահանջ է զգում և ի վերջո աշխարհը միգուցե իր ձևավորման ընթացքի մեջ, վերաձևակերպման ընթացքի մեջ սկսի որպես նույնություն identify, որպես նշում սկսի տարանջ մարդիկ կամ ոչ թե ազգերով և երկրներով, այլ կրոնական պատկանելությամբ սկսեն տարանջատել։ Մոտավորապես աշխարհի ընթացքի մասն է, և միջին արևելքում միջազգայինորեն որոշ իմաստով դա այն ոչ ազգային հիմքեր ունեցող երկրներում դրանք արտահայտվում, այսօր Եվրոպայում դրա մասին խոսում են։ Եվ այլն, այսինքն նույնականացումը տեղի ունենում ավելի շատ կրոնական մատնանշման է նաև։ Ինչ պետք է անել որպես փոքրիկ պետություն կամ որպես ազգ,
նախ որ ամեն ինչի ակունքը սկիզբը վերջը վարկակիցը բոլոր հարցերի լուծումը։ Առաջի դարերի քրիստոնյաներ, առաջի երկրորդ դարերի կամ մարդիկ դարձի են գալիս քրիստոնեության էին դառնում, որովհետև նահատակություններ էին տեսնում արենաներում, կոլիզեում եւ այլն տարբեր առյուծների բերանում նահատակում էին անում, բայց հավատքի ուրացում չէին ունում։ Դա շատ ավելի մեծ ազդեցություն էր ունում, քան թե հազարավոր ծրագրեր գծեին ու չգիտեմ ինչ ծավալի գումարներ ներդնեին։ Այսինքն այդ վարկակիցը մարդու համոզմունքը ազդում էր նաև այդ հասարակության մտածողության փոփոխության վրա։ Դրա համար առաջին մի քանի դարում քրիստոնեությունը ուղղակի բուրըն մեծ աստիճանով զարգացում ապրեց եւ ի վերջո դարձավ թե մեզ ու թե աշխարհի տարբեր անկյուններում պետական կրում, ազգային կրում։ Հիմա ինչա պետք է անել այսօր։ Առաջինը դա վարկակիցի փոփոխությունն է մեր կյանքում։ Հատկապես առաջնորդների, սկսած մեզանից, որպես հոգևորականներ, վերջացրած աշխարհի առաջնորդներ։ Երկրորդ պարագան դարձած գամ քարոզչության այսօր կրվի դաշտը, մարտի դաշտը, որքան էլ ֆիզիկական լինի, երկու եւ ավելի այդքան գտնում է քարոզչական տիրույթում։ Ճշմարտություն ինչպես կարող են վերածել ստի եւ սուտը ինչպես կարող են վերածել ճշմարտությանը։ Սա այսօրվա պայքարն է, կռիվն է։ Հետևաբար քարոզչական դաշտում թե օրինակների իմաստով, թե դարձած ֆիլմեր ստեղծելու իմաստով, թե ի վերջո այդ առաքելությունները փոխանցելու իմաստով, վերստիպ գնանք կրթական առումներին, մանկապարտեզից սկսելու իմաստով։ Ինչ է քրիստոնեությունը։ Առաքինի մարդու կրոնը, քաջ մարդու կրոնը, զոհաբերվող նահատակությունից չվախեցող մարդու կրոնը, մարդ, որը անանձնականության մասին է ավելի շատ մտածում իր անձնականության, չուրանալով իր անձը որպես մարդ, դեպեք մենտերն ասում ուրացեք, խաչը վերցրեք և եկեք իմ ետևից, բայց ոչ թե ժխտելու մասին է ասում, այլ քո անանձնականությունը դրսևորելու մասին, այսինքն դու ապրում ես, դու որպես մարդ, որպես անձ, այդ լայն հասարակության մաս ես կազմում և ինչքան որ դու անձնականացման մասին ես մտածում, այնքան փչացնում ես հասարակությունը։ Այն ինչ որ մեր կյանքում այսօր տեղի ունենում ուղղակի ունեն։ Հետևաբար քրիստոնեությունը առաքինությունների կրոն է։ Սրա մասին մենք չենք խոսում, որ քաջություն մեզ ինչ է ներկայացնում, անընդհատ տարիներով հարվածելով հենց քարոզչական դաշտ, վախկողների կրոն, քրիստոնյա չլինեինք, հիմա չգիտեմ քանի 100,000 կիլոմետր քառակուսի կիլոմետր տարածում էին, մոռանալով, որ այդ քանի 100,000 քառակուսի կիլոմետրը կորցրել են նախքան քրիստոնեությունը ընդունել է։ Ինչքան է Տիգրան Մեծի կերպարը մեզ համար, այսպես պանծալի կերպարը, ներշնչող կերպարը, շատ մեծ կերպարը, Հայաստանաստեղծ կերպարը, այո, նվաճումների կերպարը, մենք այդ բառը նվաճումների մասին ենք խոսում, չենք խոսում։ Ինչպիսին է որ մի Տիգրան Մեծի կերպարը այդուհանդերձ իր օրոք, իր վերջին տարիների և դրանից հետո շարունակող անկումների շրջանը մինչև քրիստոնեություն։ Ես հավակնում եմ ասել, որ քրիստոնեությունը կանխել է անկումների շրջանը։ Կանխել է նույնիսկ մի բաներ մեծացրել։ Տարել է Արտաշես արքայի տարածքների վրա նորից, Արտաշես աշխարհակալը, որի մասին ոչ մեկ չի հիշում։ Այո, ես հակադրություն չեմ դնում, բայց ուզում եմ շեշտադրում կատարել կերպարի վրա։ Երկիր ստեղծող կերպարը։ Մենք դա մոռանում դարձավ գնում զգացական մասին։ Հիմա դա ուշ չեմ այդպես։ Գալով ձեր ուրեմն հարցին։ Մենք որպես քրիստոնյաներ կոչված ենք քրիստոնեության առաքինությունների մասին ոչ միայն խոսելու շատ, այլև ապրելու։ Մարդը ով չի ուզում քաջ լինել, ով չի ուզում զոհաբերվող լինել, ով չի ուզում հավատքով հույսով ապրել, ով չի ուզում սիրել, ով չի ուզում, չկա այդպիսին։ Հետևաբար քրիստոնեությունը բոլորի համաձայն առաքինություններն են, որոնք մենք պետք է ուղղակի մանկապարտեզը փոխանցեն մեր սերունդներին, պատասխանատվության մասին, ոչ միայն իրավունք բանեցնելու,
այլև պատասխանատվությունից չխուսափվելու։ Ի վերջո մեղքդ ընդունելու մասին է, որ ամենամեծ քաջությունն է կարծում։ Այո, եւ շատ հետաքրքիր են դեպի դատումները, որովհետեւ մեր պատմությունը ցույց է տալիս, որ եկեղեցին վերականգնող ունի շատ կարևոր Հայաստանի ժողովրդի եւ սփյուռքահայության միավորման գործում։ Այս մտածողության փոխանցումը նաեւ եկեղեցին հաջողվել է սփյուռքում այսօր Հայաստանից դուրս։ Բայց ուզում եմ վերադառնալ գրքին եւ եթե կարողանայինք մեկ գրքային ուղերձ հղել սփյուռքի հայությանը, ես իմ անունից ուզում եմ խոսել սփյուռքի հայ երիտասարդությանը։ Ինչպիսի ուղերձ կլիներ դա, ինչպես կլիներ։ Սփյուռքը հիմնական իմաստով ձևավորվել է մեր ողբերգությունների հետևանքով։ Հիմնականով նա մտածողության ողբերգությունն է ողբերգություն միջավայրից։ Երբ որ դժվարության պահին ու տեղը փոխում ես, բայց ստիպված սփյուռքի ծնված սփյուռքի առաջացումը նաև ստիպված լինելու պատճառով, ողբերգությունների պատճառով, որը ժամանակի ընթացքին պետք է ընդունել նաև այս մասը։ Օրհնությունը դարձել է մեզ համար, բայց մենք ինչքանով ենք դա կարողացել լիարժեքորեն օգտագործել, սա ուրիշ հարց է։ Նույնիսկ ես միշտ ասում եմ, Աստված այդ ողբերգությունների մեզ պատահած ողբերգությունների միջից օրհնություն է դարձել մեզ համար, մեր սփյուռքյան կյանքը կամ սփյուռքը որպես այդպեսին, որ սփյուռքը մեկ միավոր չի, բազմաթիվ բաղադրիչներ։ Ես այնտեղ 10 տարի լինելուց երիտասարդության մեկ բանի մասին եմ խոսել։ 3 ավելի մեկ համատեքստ։ Առաջինը միշտ ասել եմ, որ մենք մոռաց գրքի մեջ արձանագրված է, մենք մոռացված ազգ լինելուց պետք է մոռացված ազգի հայեցակարգով պետք է ընթանանք հաղթանակած ազգ դառնալու տեսիլք իրագործելու։ Երկրորդը մի մոռացեք, ես բազմազգ մշակույթների մեջ մի մոռացեք, որ դուք ընտրված ազգ եք, ընտրված ցեղի ազգի զավակներ եք։ Սա իմ պատգամը չի միայն, մեր հայրերի պատգամը։ Եվ երրորդը միշտ մտածեք հաղթանակած լինելու մասին։ Ինքդ քեզ հաղթելով եւ նաեւ այդ ընտրված ազգ լինելու համահունչ գործելու եւ հասարակության մեջ ինքդ որպես այսպես ասած խորհրդարաշական կերպար կամ ամբողջացնող կերպար քո ազգին մտածելով որ նաեւ քո միջոցով քո ազգի հաղթանակը կամ ցեղի հաղթանակը ինչ կերպով ուզում է լինի դրսևորված ոչ թե միայն պատերազմի ժամանակ, կրթության մեջ, գիտության մեջ, ամենուր։ Սա է շտապեց պատգամը եւ գրքի մեջ դրան կարծրացնել։ Շատ շնորհակալ եմ։ Սա շատ կարևոր թեման է եւ ես հուսով եմ, որ ինքը նաեւ ճանաչումս մեր հայության շրջանակներում։ Ես կցանկանայի վերջին հարցը դերևս։ Տեսեք, ինքներս մեզ հաղթելը կարծես անձնական եւ ազգային խնդիր է։ Եթե միավորենք ազգային ու անձնական առիթը, որը կարող է լինել ամենավտանգավոր ներքին ընկերությունը, որը պետք է ախտարվի այսօր։ Լինելու մասին չկա, առկա է, ատելության ահռելի սարսափելի վիճակը, թշնամության ասում թշնամությունը ընտանիքներ են, հիմա չգիտեմ, այսօր եթե ուզենա խոսել ինքը մարդը իր ընկերներից ու հարազատներից բաժանված։ Հետևաբար ինքներս մեզ հաղթելովը քիչ առաջ ասացի այդ ապաշխարության եւ այդ հաշտության մասին։ Մեզ համար հաշտությունը տարիներով, հատկապես 2018-ից հետո մնացել է հրամայական, հասարակական լայն շերտերի հաշտություն։ Մեր Տերը հաշտության համար աշխարհել է, Աստծո որդի որ մարմնացել է, հաշտության համար է, հենց առաջին հայտարարությունները, ռեշտակային հայտարարությունները դրա մասին են։ Փառք Աստծո բարձունքներում, երկրորդ խաղաղություն, մարդկանց մեջ հաշտություն։ Սրա համար է ծնվել։ Եվ հենց այդ հաշտության համար խաչ է բարձրացել, արյուն է եղել, հաշտեցնելու համար
պառակված, խզված մարդկությանը իր արարչի հետ։ Այո, իրենց սերը բերել, քարոզչությունը բերել մարդկանց կյանքի փրկության, հավիտենական կյանքի եւ այլն, բայց ինչպես է նվաճում դա։ Խաչի վրա հաշտությամբ եւ առաքելը դա մասին է խոսում, երբ ասում որ աղքատացավ եւ հնազանդվեց մինչև խաչի հաշտությունը, խաչի վրա մինչև ծայր աստիճան։ Դա դժվար գործ է, արիում պահանջող գործ է, հոգևոր իմաստով, խորհրդանշական իմաստով, եթե հեշտ լիներ, մի ձեռքով աներ Աստված մեզ համար, իր համար հեշտ է, բայց մեզ ճանապարհն է ցույց տալի, թե ինչպես է իրական հաշտությունը կամ իրական արժեքը ձեռք բերել։ Հետևաբար, ինչպես դուք այլ կերպով մոտեցեք, ասացիք կարող է լինել, կա, լինելու մասին էլ չմտածեք, ինչ կարող է լինել։ Հիմնական սպառնալիքը մեր կյանքի, քայքայով սպառնալիքը թշնամությունը ու ատելությունը եւ իր սերմանումը եւ անընդհատ գրգռումը խորացումը, որին դիմադարձումը պետք է լինի ինքներս մեզ հաղթելով այդ ապաշխարությունը եւ հաշտության տեսիլքը։ Եթե մենք ազնիվ ենք ինքներս մեզ հետ կարողանանք մեզ հաղթել, նախ ինքդ քեզ հաշտ լինես ապրելուց, ոչ թե խոսես մի բանի մասին, ամենից ուրիշ բան, ինքդ քեզ հաշտ լինես, ուրեմն կկարողանանք նաև ընդհանրական հաշտությունը հաստատել։ Այո, սա եւ անձնական է եւ ազգային։ Շատ շնորհակալ եմ։ Սա մեր վերջին հարցն էր։ Մինչ անցնելն առաջ կցանկանայի մեկ անգամ ևս շնորհակալություն հայտնել ձեզ աշխատանքի համար եւ այս միջոցառման համար։ Նաեւ շնորհակալություն հայտնում Նյումեկ անձնակազմին, շնորհակալություն հայտնում մասնավորապես Նյումեկ գործադիտորի Ալեքսանդրյանին, ում բոլորին խնդրել ենք, որ եզրափակիչ խոսքը նույնպես դասի, բայց մինչ այդ մենք կդիտենք Նյումեկի կողմից պատրաստված երկրորդ տեսահոլովակը եւ արդեն ասենք ավարտական խոսքը շնորհակալություն։ Մինչև տեսահոլովակին ասնելը այս ֆազան է դուրս ինչ-որ։ Մարդն անմահ է, նրա փրկությունը մահից հետո է, պետությունն անմահություն չունի, նրա փրկությունը հիմա է կամ երբեք։ Կարդինալ Ռիշելիի այս խոսքով է Բագրատ Սրբազանը սկսել իր մտորումները։ Երեք մասից բաղկացած գիրք ուղեցույցը քրիստոնեության հայրաքննական եկեղեցու պետության անկնաքարային դյուրիքների մասին է, որոնք կօգնեն հասկանալ, թե ինչպես է պետք հզոր երկիր կառուցել։ Առաջին հատվածում սուրբ հորձրույցներն ու մտքերն են 2020 թվականի պատերազմի ծանր հետևանքները հաղթահարելու մասին։ Սրբազանը օրինակներով ու փաստերով ցույց է տալիս, որ 20 թվականի պատերազմում Հայաստանի պարտությունը ռազմադաշտում չէր, այլ մյուս բոլոր ոլորտներում առաջին հերթին պատերազմը բարելու անկարողության, անկազմակերպվածության հետևանք է։ Կռվել են բանակն ու ժողովուրդը, բայց պետությունն իր ամբողջ համակարգով ձախողել է ամեն ինչ։ Ահա գլխավոր ուղերձը։ Հայրենիքի ևս մեկ հատվածի կորստից հետո հեղինակը քննում է նաև հայոց ցեղասպանության խնդիրը, շեշտելով, որ ցեղասպանության գաղափարը պետք է դառնա համակարգային, այլևս երբեք կոչը պետք է դառնա բանաձև գործողություն սկզբում, ոչ թե կենաց։ Ինչ է նշանակում հոգևոր Հայաստանը պարտվեց նոր Հայաստանին։ Հաճախ հնչող այս հարցի պատասխանը նույնպես տրվում է այս գլխում։ Երկրորդ գլխում Բագրատ arczepiskopos Գալստանյանի հոդվածներում քննության առարկա է հայրաքելական եկեղեցու դերը ընտանիքի, ազգային, հոգևոր եւ քրիստոնեական ավանդույթները սերնդեսերուն փոխանցելու գործում։ Մանրամասն ներկայացում է եկեղեցու կարևորությունը կրթության, գիտության, մշակույթի, առողջապահության ու բնապահպանության ոլորտները բարեկարգելու եւ արմատապես վերափոխելու հարցում։ Ըստ հեղինակի կրթությունից մինչև բնապահպանություն հայրաքելական եկեղեցին կարող է կարևոր դերակատարություն ունենալ ազգային պլատֆորմ ձևավորելու գործում եւ պետք է ստանձնի իր այդ պատմական դերը։ Քրիստոնեական արժանամակարգին նետված մարտահրավերները ներկայացվում էին երրորդ գլխում, այն կազմել է Բագրատ arczepiskoposի համակարգված հանձնախումբը։ Այստեղ ընթերցողը կգտնի ամենատարբեր խնդիրների առնչությամբ հայ եկեղեցու որդեգրած գաղափարախոսական ու ծրագրային սկզբունքները՝ պետություն, եկեղեցի, ազգ, ժողովուրդ, հավաք ու միություն։ Հայեցակարգային ու ծրագրային բոլոր խնդիրները քննելուց հետո նա հակադարձում է օդում կախված մեղադրանքին, թե ինչու են հոգևորականները խառնվում քաղաքականությանը։ Պատասխանը գրքում ներկայացվում է տարբեր դիտարկումներից, բայց նաև հակիրճ ձևով։
ձևակերպմամբ, սա այլևս քաղաքականություն չէ։ Բայց դրանից ավելի հակերտներ կար, լավ եղավ, ճիշտ է։ Եվ ովքեր որ կարծում են, որ քաղաքականություն կոչվածը այսօրվա մեր իրականությունն է, իրենք ուզում են ընդհանրապես քաղաքականությունից բան չեն հասկանում, այսօր քաղաքականություն չկա, որ մի հատ որոնով եկես կարող։ Ամեն դեպքում ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այո Նիմագին հրատարակության համար, ցամոք ժամանակաշրջանում կազմակերպության համար եւ այլն, եւ գլխավորության նշած սերի Արտակին Ալեքսանյան եւ իր բոլոր գործակիցներին Արտակ ջան, շնորհակալություն, շատ արտահայտություն։ Այս գործը գաղափարն է իմը չի եղել, գաղափարի հեղինակը մեր շատ սիրելի Արսենը Գասպարյան, Արսենին ճանաչեք արևելագետ դիվանագետ կարող եմ ասել Արսենը, միջազգայնագետ լավ այսպես ասել։ Արսենի հետ հանդիպումը տեղի ունեցել ընդամենը ամիսներ առաջ մեր սիրելի պարոն Մերիկյան Վահանի միջոցով եւ այդ հանդիպումից որպես արդյունք, այսպես ասեմ, իր առաջարկովի, գաղափարովի նաև ներգրավման, ես գիտն եմ ծնվել ինքներս մեզ հաղթելով, որի շատ մեծ մասնակցություն եմ ունեցել, շատ մեծ մասնակցություն, ինձ համար չափազանց ուրախալի, իր ուսանողներից մի քանի երիտասարդներ, որոնցից մեկը Միքայելն է, ամեն, ավարտած ուսանողներից, որոնցից մեկը Միքայելն է, մյուսը Մանեն, չգիտեմ կա, ստեղա Մանեն կամ ոչ, Մանենը, երորդը Աննանը, ովքեր թե հետևել են, թե խմբագրել են, թե վերնագիրն են ընտրել կարող եմ ասել, և այսպես շարունակել, որի համար չափազանց մեծ շնորհակալություն։ Լավ էր որ ծափահարեցիք իրենց, ես էստեղ ուզում եմ շնորհակալություններ հայտնել առաջին հերթին Ex-Orient-ը արևելագետների միությանը մեր շատ սիրելի դարձել Արսենը Գասպարյանը, մեր պարոն Արտակ Արտոնյանը, պարոն Կարեն Միրզոյանը, Դավիթ Մաթևոսյան, Իշոն, ով կար։ Այդ Իշոն ասում են, որպես ռուսական շպիոն։ Էլ ով կար։ Մի խոսքով, իրենց մասնակցության, հովանավորության, երկի նաև մասնակից մեկենասության համար, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ընկերոջը, որ գտնվում է Սանկտ Պետերբուրգում, անմազգանում չեմ նա, չմտածեք ընկերոջան, նայում եմ, թե ինչ էր հաստատության անունը, հայ ազգային մշակութային ինքնավարության կենտրոն, Սանկտ Պետերբուրգի տարածաշրջանային հայ ազգային մշակութային ինքնավարության կենտրոն, որ ղեկավարում է շատ սիրելի Կարեն Մերճյան, շատ մտերիմ ընկեր, եթե Արսեն, եթե կարող եմ ասել, նաև ռուսերը թարգմանությունն է տեղում, չէ՞, թե դեռ ոչ։ Տեղի է ունենում։ Ուրեմն նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել Վահե Դարբինյանին, Անտերան ընկերության ղեկավարի իր աջակցության համար և մեր շատ մտերիմ ընկերներից Ես կրակ լանում չեմ կարող անտալ, Արտուր Սարգսյանը կասել մանուը, Աշոկն է, ազգանունը դուք դետեք որտեղից է։ Եվ այսպես, ուրեմն էլ մարդ, դա? Եվ մնացած բոլորին։ Եվ մնացած բոլորին։ Ամենաշատ ուզում եմ
շնորհակալություն հայտնել բոլոր ընթերցողներին, բայց ոչ թե պասիվ ընթերցողներին, այլ բոլոր այն ընթերցողներին, ովքեր հիմնական իմաստով չեն համաձայնի եղածի հետ եւ բանավեճի առիթ կդառնա, ոչ վիճակառության, այլ բանավեճի։ Եվ այսօրվա համար էլ ուզում եմ մեր գնահատանքը հայտնել բոլոր ներկաների, բոլորի տարբեր տեղերից եկած, մենք Գյումրեցի շատ սիրելի հայրենակիցների, այստեղ Երևանից էլ կան, Խալիքից էլ կան, Հոկտեմբեր, Արմավիրից էլ կան, Իջևանից էլ կան, եւ այսպես շատ Ազատանից էլ կան, եւ բոլորին մեր շնորհակալություն ձեզ բոլորիդ եւ հատկապես ուզում եմ շատ խոնարհ դրսեր եւ որ շնորհակալություն հայտնել մեր շատ սիրելի Միքայել Սրբազանի Շիրակի առաջնորդին եւ մեր հոգեվոր եղբայրին։ Շատ ողջունում եմ լրագրողներին մեր գնահատանքը շնորհակալություն հայտնել, ինչպես միշտ ասել եմ, իրենք միայն լրագրող չեն, իրենց հետ միասին մոնտաժորներ են, օպերատորներ են, մի ամբողջ մարդկային բույն, որը պայքարում է այսօր նաև ճշմարտություն քարոզելու եւ հաստատելու համար։ Իմ ամենամեծ խոնարհումն եմ ուզում հայտնել, շատ մեծ խոնարհում, ջերմագին շնորհակալությունը մեր բոլոր նահատակ զավակների, ծնողներին, որոնք այս դահլիճում հենց հիմա ներկա են, խոնարհում եմ ձեզ շատ սիրելի ծնողներ, եւ ուզում եմ միևնույն ժամանակ ասել, որ այս գրքի ծնունդն է իրանցով պայմանավորված եղել եւ այնտեղ մի պատմություն է կառուցանագրված, որ Տավուշում կայունավան գյուղում է տեղի ունեցել եւ իմ կյանքի այսպես ամենաբացահայտող բանաձևն է տեղի ունեցել, երբ որ մեր ըստի գյուղան արտասում էր, լացում էր երեխան 10 տարեկան էր, ինքն իրեն այսպես չէր կարողանում զսպել, ուղղակի փախցնում էր, հերձում էր, երբ որ բեմի վրա, բեմի վրա ներկայացում են պատերազմի, ներկայանների եւ այլն, եւ այդ լացու փոցի մեջ, երբ ու ասաց ինչ ես լացում, ասաց ես ուզում եմ, որ մեր տղերքն իմանան, որ մենք իրենց այդ նույնն ենք, այս պստիկ երեխին է ասել, ամբողջությամբ պետության բանաձևումը տալով ինձ համար, եւ այո, մեր փափակն ու ցանկությունները, որ առաջին հերթին մենք իրենց առջև ամոթով չմնանք, որևէ ձևով, իրենց հայրենիք ու երազ վերադարձնենք ու հաղթանակ, ինչի համար որ իրենք մեկնել են, եւ երրորդը, որ այո, մեր տղերքն իմանան, որ իրենց այդ նույնն են, իսկ նույնությունը մի ճանապարհով լինել, հենց այդ նույն զոհաբերության, նահատակության, նվաճումների հաղթանակի տեսակի ճանապարհով, ուրիշ կերպ չի լինի, ոչ մի ուրիշ ձև չկա։ Եվ խոնարհում ձեր շատ սիրելի ծնողներ, Զորանյան Շոտ։ Երբ որ ասեց, որ ամբողջ խոսքը մոտենում է, ես ուրախացա, որ գոնե մի անգամ ինձ խոսք չեն տալու։ Ես շատ խոսել չեմ սիրում, շատերի թվում է, թե ես շատախոս եմ, բայց այդպես չի, լսելը շատ ավելի հաճելի է, քան խոսելը, բայց քանի որ Բագրատ Սրբազանը մղեց այս հայրին, Այս գրքի վերնագիրներն այն բովանդակություններ միշտ որ ասած Սրբազանը բնականաբար շատ հոգեհարազատ է 99% ինձ համար նույնարյան է իմ մոտեցումների և նույնականը և նաև լուծման ուղիների հետ կապված տեսնականի հետ կապված նույնական է
Եվ դա ասված, որ այն բոլոր ախտորոշումները, որ իրականացվում են, եւ այն բոլոր դեղամիջոցները, որ առաջարկվում են, ի վերջո մեզ հանեն այն վիհից, ինչի մեջ որ է։ Սրբազանը նշեց, որ վերջին 7 օրերի դարձյալ ալեկոծված է մեր հասարակությունը եւ ալեկոծված է բասն ոչնչի։ Մի հիմար, ես ասում եմ ամենայն պատասխանատվության, ես շատ քիչ եմ օգտագործում այսպիսի բառեր։ Մի հիմար քարը գլորել է փոսը եւ հասարակությունը լզված է փոսից այդ քարը հավելում եւ չի կարող։ Սրբազանը շատ ռեալ կերպով ներկայացվեց եկեղեցու անցած ճանապարհը։ Այ եկեղեցին է, այ եկեղեցին է հեղինակը, այ բոլոր հաստատությունների եւ հայեցակարգային ինստիտուտների քաղաքականության, պետականաշինության եւ ամեն ինչի։ Այդպես է ստացվել։ Հենց չի որ քահանաները, հոգևորականները բոլորին ոչնչացրել են, իրենց տեղը գրավել են, չեն թողել ուրիշներին եւ այլն եւ այլն, այսի բան գոյություն չունի։ Հիմա վերջերս օրինակ ասած մեր համալսարանը չգիտեմ պետականության արդյունք է։ Պետականությունից առաջ համալսարաններ են եկեղեցին է բարի համալսարանը։ Եկեղեցին է ստեղծել սոցիալական հաստատությունները, հիվանդանոցները, հոգեբանոցները, ուրկանոցները։ Եկեղեցին է պետական մեքենաները, այն որոնք այսօր ստեղծվում են, դեռ 30 տարի ստեղծվում են եւ չեն հասնում վերջնական իր կատարելության։ Եկեղեցին ունեցել է, եւ այս մեր 30 տարի մեր սխալը եղավ է, որ փորձեցինք ստեղծել մի բան, որ վաղուց ստեղծված է։ Եվ շարունակում ենք ստեղծել մի բան, որ վաղուց ստեղծված է։ Այս սրբազանը դարձել շատ լավ նշեց, որ հայ եկեղեցին հեղինակն է նաև պետականության։ Բաղրատունյաց հարստության, աշխատունյաց հարստության կյանքի երկարացման, Բաղրատունյաց հարստության հաստատման, Կիլիկյան թագավորության եւ նաեւ այս հանրապետության։ Եթե 1441 թվականին Էջմիածնում չհաստատվեն հայրապետական մատորը, այս Հայաստանը չէր լինի։ Այս Հայաստանի տարածքում հայությունը փոքրամասնություն է։ Եվ Էջմիածնի հմայքը հոգևորականների չարքաշ աշխատանք է։ Հավաքեցին Էջմիածնի շուրջ այս ժողովրդին եւ այս կուսա Հայաստանի քննադատների վրա ստեղծվեց հայկական պետություն։ Եվ սպասելի է, որ հայկական պետությունը եւ պետական այրերը այդ իմաստություն ունենան ձեռքի տված հոգևոր հայրերի հետ կառուցելու հզոր Հայաստան, հոգևոր եւ նյութական հզոր Հայաստան։ Բայց իրենք Լենինի պես գնացին ուրիշ ճանապարհով։ Եվ վերջում էլի 30 տարի էլի գնացին ուրիշ ճանապարհով։ Ճամփորդում են ամեն պարագայի, որ մենք գնահատում ենք եկեղեցի մոտերը, բայց մի կողմ մնացեք, մի խանգարեք, մենք գործ ենք անում։ Մեր երկին ավելի փոքրացած, այդ իրենց արած գործի հետևով։ Հայ եկեղեցին, հայ ժողովրդին պահել է իր պատմական արիալում բոլոր կատակլիզմների օրոք։ Բոլոր, ովքեր եկել անցել են, գնացել են, չեմ էլ ուզում իշադակել բոլորին անցորդներին։ Եկեղեցին կարողացել է պահել իր ժողովրդի պատմական կենսատարածքում։ Եվ այդ պետականության, եւ պետականություն որ ասենք, ազգային պետականության տեսլականը պահել, ազգային պետականության, այլապես պետականության պայմաններում ենք ապրել միշտ է։ Երբեմն ասում են պետականություն չէ, պետականություն չենք ունեցել, բայց ազգային պետականություն չենք ունեցել, բայց պետականության պայմաններում ենք ապրել միշտ, գնչու չենք եղել մենք։
մենք եղել ենք հավատարիմ քաղաքացիները, երբեմն դժբախտաբար հավատարիմ քաղաքացիներ, այն պատյանության պետական կազմավորումների, որոնց մեջ եղել ենք։ Երեքներ եկեղեցին ամենտեղ գտել են լեզու այն իշխանությունների հետ, ժողովրդին պահելու և պաշտպանելու և շատացնելու և ներկայությունը այս հայկական լեռնաշխարհում ապահովելու։ Իսկ երբ դեռ ցեղասպանությունից առաջ այս ժողովուրդը որոշել է տեղահանվել, գնացել է Ղրիմ, գնացել է Լեհաստան, ստեղծել է պետություններ, պետության մեջ եկեղեցին է ստեղծել պետություն, հայկական ինքնավարություն ուրիշ պետությունների մեջ։ Եվ այսօր ամենափայլուն օրինակը Երուսաղեմ պետականության բացակայության պայմաններում ապահովել այնպիսի ներկայություն Երուսաղեմում հավասարի աշխարհի հզորների հետ։ Ով է կարողացել։ Գնահատում եք սա, կարևորում եք սա, շնորհակալություն ասում եք այդ տերերներին, որոնք այս ազգը հասցնել են այսօրվա և այսօր վարի են տալիս ոմանք։ Չէ, այսօր բեհապարի վրա են ուստում։ Քահանաներին ուրեմն դատապարտելը բավարար չէ, սրբազաններին բավարար չի, արդեն կաթոլիկոսի վրա են ելնում։ Բավ է։ Ինքները ձեզ հաղթել։ Բավ է։ Այս տիրադավությունը, որ ժամանակի արտայասպանությամբ էր և հիմա տիրադավությամբ է ներկայանում, պետք է դադարեցնել, պետք է վերջացնել այս հարցը։ Աշխությունը, համերաշխությունը կլինի այն ժամանակ, երբ որ նվիրապետական կառույցը նորմալ աշխատի, նվիրապետական կառույցը նորմալ աշխատի, երբ որ գլուխը ղեկավարի ոտքերի, ոչ թե ոտքը ցանկանա ղեկավարել կրկին։ Այս հասարակ տրամաբանությունը պետք է որ իմաստուն հայ ժողովուրդը լավագույնս հասկանա։ Միթե հնարավոր է ոտքը ասի հրամանի գլխի, թե ինչ պիտի մտածի։ Եվ այս ամբարտավանությունը, կոլեկտիվ ամբարտավանությունը, ինչ պետք է գրքի ներկա։ Ամենությունը, խորհրդությունը, սեփական անձը ճանաչելը և սեփական անձին հաղթելը պետք է լինի այո առաջնահերթ։ Ինչ եք ուզում հասնել այս ամեն ինչով, այս հարցի պատասխանը յուրաքանչյուրը պետք է տա։ Ինչի եք ուզում հասնել այն աղմուկի, այն սրբատությունների, այն հայրյանքների միջոցով, ինչի եք ուզում հասնել այս հարցին յուրաքանչյուրը պատասխան տա, ինքնին համար։ Մենք լեփլեցուն գործ ունենք անելու, սրբազաններ Եզեր լեփլեցուն գործ ունենք անել։ Եվ մենք պարտադրված ենք այս ամեն ինչի մասին խոսում, ոչ թե մեր երազների մանկության։ Երանի լիներ ունենայինք այնպիսի պետականություն, ազգային պետականություն, ոչ թե ապազգային պետականություն, ազգային պետականություն, որտեղ մենք էլ մեր տեղը և դերը ունենայինք, ինչպես որ պիտի ունենայինք, ոչ ավել, ոչ պակաս, ավել չենք ցանկանում, պակասել, այո համաձայն չենք, իսկ այստեղ չհասկանալու։ Եվ դրա համար գնել եք սրբազան, ու կել գնել եք, որ կարիք չկա ինձ ոսկ տալու, բայց իրապես ինչ որտեղ պետք է մենք կանգ առնենք, փոխենք մեր ընթացքը։ Ես նույնպես ես այլևս երբեկի մասին
շատ են պատրաստել և շատ են գործել և այո ես էլ դույս եմ երբենել այդ միշտ։ Սենտիմենտալիզմը պետք է վերանա մեր կյանքից որևէ 50-100 տարի։ Ոչ սենտիմենտալիզմի, այս սենտիմենտալիզմը, որ 110 տարի հետո է, դեռ մենք դրը մտածում ենք։ Մեզ հատուցում կլինի, թե ոչ։ Այս սենտիմենտալիզմն է, տենացային այլևս երբեք է, որ մեզ չի թողնում, որ տեղացնում։ Այնպես որ այս վիճակում, երբ որ մեր ժողովրդին վերադարձվելի բազմաթիվ երազներ կա։ Երազ որ ասում են ոչ թե անորոշ, անգիմն, ինչպես ուզում են ներկայացնել ոմնը իրական Հայաստանի իր տեսլագանով։ Այն երազները, որոնց իրավունք ունի, որոնց նկատմամբ և որոնց իրականացման նկատմամբ իրավունք ունի այն ժողովուրդը։ Այն երազների իրականացման ճանապարհին մենք պարտավոր ենք լինել ավելի սմարթ, ավելի գիտակից, ավելի քիչ զգացմունքային, ավելի ռեալիստ, ավելի պրագմատիկ, ավելի պրակտիկ և ավելի հնազանդ այն իշխանությանը, որը հասցնել է մեզ այսօրվան։ Այն իշխանությանը, որ հասցնել է, կարծեմ հասկացաք, թե որ չէ իշխանությունը։ Այո, եկեղեցական, հոգևոր իշխանության։ Քանի դեռ Facebook-ը մեծում կլինի այդ հայրենիքներով, կաթոլիկոսի, սրբազանների, քահանաների, եկեղեցականների հավատքի, քրիստոնեության, Աստծո, մենք դեռ չենք հասնելու։ Կմնանք այսպես գլխիկոր ցեղի մեջ են հայտնի կենդանու նման։ Եվ այս դիագնոզը պետք է արվի։ Դրա համար սրբազանի գիրկը նվիրված է այդ սթափվելու, ձեզ հատվեք, ձեր միջին, վադին, պիլզին, ստորին, որ յուրաքանչյուրիս մեջ կա։ Մեր մեջ էլ է եկել։ Բայց մենք գնացել ենք այն ճանապարհով, որ հաստեղուց է ինչ-որ դեպքում չենք հասնի, ինչ-որ մի բան կա, բայց էլի այդ ճանապարհին ենք մեզ հաղթելու։ Հաղթեք ձեզ։ Նաև արեք այն ինչ-որ ուզում եք անել, բայց մի արեք, որովհետև պետք չի։ Ինձ էլ է գուցե հաճելի ինչ-որ մեկին է մեզ հայհոյել, բայց ես զսպում եմ։ Սրբազանը զսպում է իրեն, ախում է իրեն, հաղթեցեք ձեզ, հաղթեցեք, որպեսզի կարողանանք նաև հաղթել մեր թշնամուն։ Այս է սրբազանի գրքի մի բանի իմաստը, նպատակը, ինչպես Շամշադինում են ասում, թարգետը, չէ՞։ Ռեզոն դետվեր, ինչպես Շամշադինում են ասում։ Շնորհակալություն սրբազան, որ մեկ անգամ ևս մեզ հնարավորություն տվեցիք ես ամեն ինչի մասին խորհրդացելու։ Դա Աստված, որ այս խորհրդատությունները ռեալ ուժով տան, արդյունք տան, և իրոք մեր կյանքը վերափոխվի, հոգևոր Հայաստանի հետ կերտման մեջ իրոք մի քայլ առաջ գնանք, ոչ թե մնայուն կերպով ինչպես ես որոշ տարիներին անում ենք։ Ուրեմն առանց հոգևոր Հայաստանի չի լինելու հզոր յութական Հայաստան։ Սա միանշանակ է, երկրորդ կարծիք ես չունեմ, շնորհակալություն։
դե անոր չեկել բանը չէ։ Նժդիկ էինք ասում։ Տնեցիք էլ էին նժդիկ ասում։ Հետո որ անցել անկախություն, նոր եմ անդրադարձել, որ ասում նժդիկ է, նժդեն է։ Ի սովետական ժամը պարսկա է, երևի փոխել էին նժդիկ էին ասում, որ անկար չվրնեն ավացան։ Ասեն են, բայց ինքը մեծ է, մեր ընկերը չէ, մեզնից մեծ է, նժդիկ էին ասում։